Մի շարունակեմ Տիկին Մանավազյանի քաղաքական մեսիջի հատվածը, ասեմ որ այնպես ստացվեց, որ լաուի արթուն մասը հիմա մենք ենք, քնած մասը աչքովում է։ Շարունակենք այդ տրամաբանությամբ, որովհետև բյուջեի կատարողականը իրականում այն հարթակը պետք է ապահովեր, որտեղ մենք պետք է նայենք հեռանկարը մեր երկրի շարունակական կառավարության ծրագրի կատարման տեսանկյունից։ Ուսի Ազգային ժողովի մեծ արգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, 21 թվականի պետական բյուջեի փաստացի ծախսերի 16.8% կամ 336 միլիարդ դրամը տրամադրվել է պաշտպանությանը, 21 թվականի հաստատվածից ավել է 7.6%։ Ես պետք է այս թվերը պարզապես ասեմ, որպեսզի տեսանելի լինի, որ պաշտպանության և վտանգության հարցերի շրջակայքում մենք ունենք որոշակի 44-րդ պատերազմից հետո նաև ծախսերի և բովանդակության փոփոխություն, որը անհրաժեշտ է մեր երկրի անվտանգության կայուն ընթացքը ապահովելու համար։ Ճշտված ծրագրերից պակաս է 0.2%, 20 թվականի փաստացի մակարդակից ցածր է 13.3%, հասկանալի պատճառներով, որտեղ 20 թվականին այն իրողություններով մեր երկիրը հայտնվեց, բնականաբար ծախսային մասը պետք է կտրուկ ավելանար։ 21 թվականին պաշտպանության բնագավառի ծախսերը կազմել են հնարի 4.8%, որը 0.1%-ով պակաս է 21 թվականի ծրագրված մակարդակից, համապատասխանում է 19 թվականի փաստացի մակարդակին և շուրջ 0.8%-ային գիտով ավել է 18 թվականի փաստացի մակարդակից։ Հատկանշանը կան է, որ ռազմական պաշտպանության ուղղված ծախսերը, որոնք կազմել են 333.6 միլիարդ դրամ, 19 և 18 մակարդակներին գերազանցում են համապատասխանաբար 9% և 45.7%, իսկ կատարողականը հաստատված մակարդակի համեմատ կազմել է 108.9%, ճշտված ծրագրի համեմատ 99.9%։ Սրանք շատ կարևոր արձանագրում են, որովհետև մենք որևէ շեղում պետք է չունենանք կատարողականի մասով, քանի որ դա վերաբերում է մեր պաշտպանությանը։ Պաշտպանության կարիքների համար բնակելի գրասենյակային և այլ նշանակության շենքերի և շինությունների կառուցվածը 21 թվականին ուղղվել է 91.3 միլիարդ դրամ, որը համապատասխանում է 21 թվականի ճշտված ծրագրին, 4.6%-ով գերազանցում է 21 թվականի հաստատված ծրագիրը և շուրջ 53%-ով ավել է 18 և 19 թվականների մակարդակից։ Ռազմաշնորհվերության համալերի զարգացման ծրագրի ծախսերը կազմել են շուրջ 2 միլիարդ դրամ, ապահովելով 100% կատարողական։ Հատկացված միջոցներն օգտագործվել են ապրանքների ու արտադրանքի ձեռքբերման համար։ Ուստի այս թվերի տրամաբանությունում ես հուշում եմ ասել, որ կատարված աշխատանքներն հիմք են տալիս ենթադրելու, որ 21-26 թվականի ծրագրով սահմանված այնպիսի նպատակների իրագործման, ինչպիսինք են զինված ուժերի մարտունակության վերականգնումն ու տեխնոլոգիական արդիականացումը կլինի շարունակական, և մենք հետևական ծրագրերի ծավալը մեծացնելով կհասնենք այն նպատակին, որը նախանշված է պաշտպանության ոլորտում կառավարության ծրագրի այդ մասին։ Պետական բյուջեի հասարակական կարգի և վտանգության բնագավառին 21 թվականին տրամադրվել է 101.3 միլիարդ դրամ, համատությունը, որը ելի ավելի է 19-18 թվականներին, մոտավորապես 22.5%-ով։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության գծով ելի ծախսերի ավելացում ունենք, հատկապես այդ պատերազմյան իրողությունները մեզ մեր համար կտրուկ այս ուղղությամբ ծախսերի ավելացման անհրաժեշտություն է առաջացել, գուցե այստեղ չարժի թվերը բանանել, որովհետև մենք ունենք նաև տվյալ հարցի քննարկված լինելու փակ տիրույթ, և այնտեղ հարցերը մանրամասն քննարկվել են, ասեմ, որ ելի 18-19 թվականների համար մենք ունենք մոտավորապես 22% աճ, և ազգային անվտանգության ծառայության հատկապես սահմանապահ զորքերի մասով մենք ունենք ելի շարունակական աճի արձանագրում։ Ոստիկանության կարիքների բարման միջոցառմանը տրամադրվել է հասարակական տրամադրվել է մոտավորապես 65.5 միլիարդ դրամ, կազմելով ծրագրված ուսանիշը 98.6%։
ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման եւ ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելման յուրօրինակներում ծախսերը կատարվել են 97.8%-ով, կազմելով 11.4 միլիարդ դրամ։ Ծրագրի շեղումը պայմանավորված է տնտեսություններով, իսկ 20 թվականի համար աճը կազմել է 11.1% կամ 1.4 միլիարդ դրամ։ Հասարակական կարգի պահպանման, անվտանգության ապահովման եւ հանցագործության պայքարի միջոցառման ծրագրերը կատարվել են 99.8%-ով, կազմելով շուրջ 25 միլիարդ դրամ։ 20 թվականի համեմատ տվյալ ծախսերը նվազել են 3.4%-ով կամ 877.6 միլիոն դրամով։ Վերոնշյալ ֆինանսավորման շրջանակներում իրականացվել են բարեփոխումներ, որոնք համաված են Հայաստանի Հանրապետության կառավարության 21-26 թվականի ծրագրերով, մասնավորապես գործակվել է Պարեկային ծառայությունը, որը ունի շարունակական բնույթ եւ այս պահին էլ քննություններ են ընթանում եւ Հայաստանով մեկ պետք է ծավալեն իրենց ծառայությունները ներգրավելով նոր որակի եւ նոր մոտեցումների ամբողջություն։ Փրկարար ծառայությունների մասով 21 թվականի ընթացքում կատարվել է 12.7 միլիարդ դրամի ծախս, որը կազմում է 21 թվականի հաստատված եւ ճշտված ցուցանիշի 99.4%-ը։ Այնուհանդերձ 21 թվականի փաստացի մակարդակը 20 թվականի հավասար ցուցանիշին գերազանցում է 3.7%-ով։ Փրկարար ծառայությունների միջոցառման շրջանակներում մարդունակության բարձրացման նպատակով նախատեսված 328 ուսումնավարժանքները ողջ ծավալով իրականացվել են, դրանք շատ կարևոր են, հատկապես հետպատերազմյան մեր իրողությունները հաշվի առնելով։ Նշված միջոցառման ծախսերը կազմել են 11.4 միլիարդ դրամ։ Հարգելի գործընկերներ, այս թվերը խոսում են մասին, որ կառավարության կատարողական 21 թվականի կատարողականը այնուամենայնիվ բավականին բարձր տոկոսային ցուցանիշներ արձանագրել ուստի պաշտպանության անվտանգության հանձնաժողովը, նաև փակ մասի քննարկված տրամաբանության շրջանակներում հաստատում է, առաջարկում է, որ կառավարության կատարողականը դրական եզրակացությամբ ենք հաստատենք։